Ճանապարհը գիտեք տեղ գյուղից ձգվում է դեպի Կորնիձոր, այնուհետև սահման 11.5 կիլոմետր է, 11.700 մետր։ Երեք շինարարական ընկերություն են աշխատում, գլխավոր, այսպես ասած, դժվարությունները, բարդությունները հաղթահարել են կապվածողային աշխատանքների, ժայռային պայթեցումների, այդ աշխատանքների մոտ 80%-ը արդեն արված է։ Մեր գրաֆիկն հետևյալն է եւ յուրախություն մեծ այս պահին եղանակն է թույլ տալիս։ Բավական արագ տեմպով աշխատում ենք, հողային աշխատանքները միջև ամսվա վերջի հիմնականում կավարտենք, զուգընթաց խողովակներ են տեղադրվում, հենապատեր եւ այլն կկառուցեն եւ մեր նպատակը միջև մայիս ասֆալտապատելն է։ Եթե եղանակները թույլ տա, երկու շերտ կասֆալտապատենք, եթե չէ, մեկ շերտը կասֆալտապատենք, ճանապարհը կլինի արդեն օգտագործելի, շահագործելի, ընթացքում նյու շերտերը կտեղադրենք։ 2023 թվականի համար Գյումրի հետ կապված ինչ նոր ծրագրեր, ինչ նոր գաղափարներ կա։ Մենք ընդհանրապես 23 թվականին 22 թվականը առանձնացավ նրանով, որ բավական շատ մեծ ծավալի աշխատանքներ արեցինք հանրապետության տարբեր մարզերում, այդ թվում նաև ուրախությամբ պետք է ասեմ Գյումրիում, եւ հաջորդ ուրախությամբ նորից պետք է ասեմ, որ առնվազն 20%-ով տարբեր ուղղություններով մեր բյուջեն ավելի մեծ է, նախարարության բյուջեն, եւ պլանավորած աշխատանքները ավելի շատ կլինեն, և Գյումրուն, Շիրակի մարզին բավական մեծ բաժին կա այդ ամենի մեջ։ Եվ Հյուսիս հարավի ձեր խոսքը։ Հյուսիս հարավը դե արդեն Լանջիկ Գյումրի հատվածը կավարտենք հաջորդ տարի, մենք նաև Թալինի հատվածում, Աշտարակ Թալին հատվածում շինարական ակտիվ փուլ կմտնենք։